ընդհանրապես ես գնահատում եմ մարդու արտաքինը, չգիտեմ։ Ամենաբոյովն էր պահանջկոտ ու կատակասեր, այսպիսին է հիշում Տիգին Գոհարը պաշտոնից երեք հեռացած քաղաքապետին։ Հրաչյա Սարգսյանը դեռ չի ամփոփել արած աշխատանքը, բայց գործավարական նիստերին հաճախ էր բարկանում։ Նպատակային բրավալ եք տալի։ Գործընկերներին նկատողություն անում, որ աշխատանքային ժամի սոցցանցերում նկարչահրապարակեն, գործից չշեղվեն։ Քաղաքացիների համար այնքան էլ զարմանալի չէ Սարգսյանի վաղաժամ հրաժարականը։ Դե իրան ասել են այդ ամեն ինչը, ինքը ճիշտ է արել, որ տեղակապայել հանրությանը, որ դենց բանա տեղի ունենում։ Ինչն են ասել, որ հեռանա։ Դե վաղուց որոշված էր, չէ, ով պետք է գար իր տեղը։ Լսել են, որ 8 ամիս առաջ քաղաքապետարան մտած Տիգրան Ավինյանը դիրքավորվում է որպես քաղաքապետ։ Վարչապետի տեղակալներ, չէ։ Ես չեմ ուզում փերագնահատել, բայց ես ցույց եմ ինքը չի ասնի հրաշալի։ Հրաչյա Սարգսյանը չպարզաբանեց, թե ինչու չշարունակեց պաշտոնավարումը մինչև ավականու առաջիկա ընտրությունները։ Նրա հրաժարականից հետո ավականին 3 շաբաթյա ժամկետում պետք է քաղաքապետի թեկնածու առաջադրի։ Թող նստեն ու աշխատեն։ Ինձ համար ի՞նչ տարբերություն։ Եղբայրս չի, ամուսինս չի, չգիտեմ, այնքան որ որևէ մեկը, որ կարողանա նորմալ երկիրը ղեկավարել։ Մենք էլ տեսնենք մեր քաղաքը բարգավաճած ու գող լինենք։ Սարգսյանը հուսով է, որ ԿՊ Թեկնածու Ավինյանը կստանա Երևան ցուկվեն։ Այդտենց լավ չեմ տեսնում իր աշխատանքը, ճիշտ ասած։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Նրանով, որ չեմ տեսնում իր աշխատանքը։ Աշխատանքը պետք է տեսանելի լինի, չէ՞։ Ավականու անդամ Իզաբելա Աբգարյանը կարծում է, որ քաղաքապետարանը վերածվել է իշխանության Թեկնածուի նախընտրական շտաբի։ Նա ավելի վաղ քննադատում էր, որ Ավինյանը ոչ պաշտոնական քարոզարշավ է սկսել։ Ինչու եք դուք գնում պպզում էստակադայի վրա և լուսանկարում, որտեղ դուք որևէ կապ չեք ունեցել ոչ այդ նախագծի հետ և այլն, և սա նոր բանի բացում էլ չէր, ավալ հենց չեք կապ եք կտրում։ Ինչ կա, որ գող չեննեմ, ինչ անում, որ դժգոլն եմ։ Սաղորը քուչեքը սարկում այլ։ Իր նման ակտիվության մեջ արտարոց ոչինչ չկա, վստահեցրել է Ավինյանը։ Ես գործում եմ։ Համոզված է ինքը, գործի մարդ է, որին վստահվել է փոխքաղաքապետի աթոռը։ Առայժմ Աննա Հովանիսյան, Աշոտ Մնոյան, Միլենա Պողոսյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։